մշակած բիբարը օգտակար է։ Նախորդ գյուղապետարանից մենք տեղեկացանք, որ նման ծրագիր կա սոցիալ-նախարարությունից զբաղվածության կենտրոնը տրամադրում է գումար և մենք ցանկություն հայտնեցինք մշակել պղպեղ։ Սկսվել է այս ծրագիրը հունիսի 1-ից, մինչև կվերջանա օգոստոսի 30-ը։ Մենք այդ ընթացքում մեր համար վաճառում ենք տաք տեղը և մեր հողի վրա մենք ինքներս մեզ աշխատանք են գտել։ Պղպեղը աճեցնելու համար նախորոք սացիլը դրեցինք, հետո դրանից հետո սկսեցինք գյուղացիական քախան են ասում, մշակեցինք, ջրերը մի քիչ դժվարությամբ ենք հասցնում, գիշերն ենք որոքում, մեր կարիքները հոգալու համար շատ բավարար եկամուտ ենք ստանում, բիբարն ամենահարմար կուլտուրան է, որ կարող ենք մեր ընտանիքը միջին չափով բավարարել։ Առավոտյան ժամը 6-ին գալիս ենք, չէի ժամը ասենք 11-ը, դե 11-ից հետո շոգալ չեն կարում էլի։ Ծրագրին ընդգրկվելու համար գոյություն ունեն առաջնահերթություններ, այդ առաջնահերթություններից հետևյալն են, ընդգրկվում են այն անձինք, ովքեր ընդգրկված են նպաստ համակարգում, ստանում են ընտանեկան նպաստ, ընտանիքում առկա է հաշվանդամություն ունեցող անձ, ընտանիքում առկա են 2 և ավելի անչափահաս երեխաներ և այն անձինք, ովքեր հաշվառված են ավելի վաղ։ Ծրագիրը տևում է մինչև 6 ամիս, ծրագրի առավելագույն արժեքը 350,000 դրամն է։ Այս տարի ծրագրում ընդգրկվել է Դավիթ Բարեղամյանը, որը ունի հաշմանդամություն, մշակում է տաք տեղ, ծրագրում որպես հաշմանդամ ընդգրկել ենք իրեն և իր ընտանիքի անդամներին, մշակում են տաք տեղ, ընթացքում իրականացրել ենք մոնիտորինգի արդյունքում, տեսել ենք իր մշակած մշակաբույսի արդյունքը, արդյունավետությունը և ընտանիքի կարգավիճակի բարելավումը։ Ես հողը սիրում եմ, ընդհանուր առմամբ, ես սիրում եմ այս մշակությունը, մեջն էլ ծառներ ենք դրել, որ հետագայում արդեն ծառների բերքն ունենանք։ Ես էլ եմ էլի նույն բանը, շատ ենք սիրում էլի հողը։